Օրերս սահմանը պաշտպանելու մեկնեց ոստիկանության զորքերի հերթական հերթափոխը։ Ոստիկան սահմանապահներին դիրքեր ճանապարհեց ոստիկանության զորքերի հրամանատար գնդապետ Վահե Ղազարյանը։ Ինձ համար պատիվ ու հպարտություն է ղեկավարել մի ստորաբաժանում, որն իր հերոսական քայլերով ու անձնվիրությամբ վայելում է հասարակության սերը, ընդգծեց Վահե Ղազարյանն ու բարի ծառայություն մաղթեց զորքին։ Հրամանատարի խոսքին հաջորդեցին հրապարակային երդումն ու օրհնության կարգը։ Արողության վերջին դրվագը ոստիկանների խրոխտ քայլերն էր։ Նրանք ուղևորվեցին դիրքեր փոխարինելու զինակից ընկերներին։ Հաջորդ օրը մարտական առաջադրանքը կատարած դիրքերից վերադարձան ոստիկանության զորքերի մեկ այլ զորամասի ծառայողները։ Նրանց հանդիսավորապես դիմավորեցին ոստիկանության զորքերի հրամանատարն ու ղեկավար կազմը։ Հրապարակվեց ոստիկանության պետ Վալերի Օսիպյանի հրամանը ծառայության ընթացքում աչքի ընկած ոստիկաններին պարգևատրելու մասին։ Արողությունն ավարտվեց զինվորական քայլերթով։ Ոստիկան սահմանապահները մի քանի օր հանգստից հետո կանցնեն հասարակական կարգի պահպանությանը, մինչև կրկին դիրքեր բարձրանալու լուսաբացը։